Ձմեռը դժվար է, բայց խոչընդոտ չէ պարեկության համար, հայտարարություն Հայաստանում Եվրամիության առաքելությունից։ Իրանի ցույցերից ամերիկյան հոտ է փչում, Խամենեին զգուշացնում է, Փեզեշքյանը զսպվածություն հորդորում։ Իրանական ապրանքները թանկանում են ձնագնդի էֆեկտով, որքան կարժե զրկվի իրանական արժույթը։ Կիևում զոհեր վիրավորներ կան, Ուկրաինան խնդրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին նիստ հրավիրել։ Թրամփը պատրաստվում է ջրից հետո նաև ցամաքային գործողություններ սկսել Մեքսիկայի դեմ։ Չեղարկվել են Երևան-Հալեբ, Երևան-Շարմ-էլ-Շեյխ եւ հակառակողություններով չվերթները։ Սիրիական բանակը ժամանակ է տվել քրդամետ ուժերին հեռանալ Հալեբից։ Քաղցկեղ ունենալը դատավճիռ չէ երեխա ունենալու համար։ Կադաստրի կոմիտեի պաշտոնյայի կոռուպցիոն առաջարկներն ու ճակատագիրը եւ շարժվող կադրեր, որ անշարժ կտավներ էին հիշեցնում։ Փարաջանովի գույները ապրում ու ապրեցնում են դարից ավելի։ Բարի երեկո արգելի հեռուստադիտող, օրվա գլխավոր ժամն է, կարևորի մասին տաղավարում Հայկ Նավասարդյանն է աշխատում։ Եվ այսպես Հայաստանի արտգործնախարար Արարատ Միրզոյանը ընդունել է Հայաստանում դիվանագիտական առաքելությունն ավարտող ԱՄՆ դեսպան Քրիստինա Քվինին։ Դիվանագետներն ընդգծել են վերջին տարիներին իրականացված համատեղ աշխատանքների արդյունքները, որոնց շնորհիվ հնարավոր է դարձել Հայաստանի Հանրապետության և Միացյալ Նահանգների միջև ռազմավարական գործընկերության հաստատումն ու դրա շարունակական զարգացումը։ Զրուցակիցները անդրադարձել են Թրիպուղի ծրագրի իրականացման ուղղությամբ իրականացվող քայլերին, ընդգծելով նախաձեռնության կարևորությունը տարածաշրջանային փոխկապակցվածության կայուն զարգացման խթանման տեսանկյունից։ ՆԱՏՕ-ն ողջունում է Հայաստանի և Ադրբեջանի հարաբերությունների կարգավորման գործընթացի վերջին քայլերը և աջակցում է նրանց ձեռնարկած բոլոր կառուցողական գործողություններին խաղաղության համաձայնագրի հասնելու համար, հայտարարել է Հարավային Կովկասում ՆԱՏՕ-ի գրասենյակի ղեկավարը Ալեքսանդր Վիննիկովի խոսքով, Հարավային Կովկասը ունի խոշոր տրանսպորտային հանգույց դառնալու ներուժ, սակայն դրա իրացումը պահանջում է ժամանակակից ենթակառուցվածքների զարգացում, որը կապահովի ապրանքների արդյունավետ փոխադրումը տարբեր փուլերում, տարբեր երկրների միջև և տարբեր աշխարհագրական պայմաններում։ Վինկովը նշել է, այդ հնարավորությունները հստակ մատնանշում են օգոստոսի 8-ին Վաշինգտոնում ձեռք բերված համաձայնագիրը և դրան հաջորդած զարգացումները, այդ թվում տարածաշրջանային կապի ցանցի ստեղծումը, որը հիմնականում ներառում է Ադրբեջանը, Հայաստանը և Թուրքիան, և որը ավելի լայն առումով Կենտրոնական Ասիան կապում է Եվրոպայի հետ։ Հայաստանում Եվրամիության առաքելությունը X-ի միկրոբլոգում կատարած գրառման մեջ հայտնել է, որ չնայած եղանակային բարդ պայմաններին, Հայաստանում Եվրոպական միության առաքելության դիտորդները շարունակում են շուրջօրյա պարեկությունները նպաստելով տարածաշրջանում խաղաղությանն ու կայունությանը, ասված է առաքելության գրառման մեջ։ Ադրբեջանական բենզինի երկրորդ խմբաքանակը ուղևորվել է Հայաստան։ Ադրբեջանական լրատվամիջոցները գրում են, որ 48 վագոններից կազմված շարժակազմը Բալաջարի կայարանից այսօր կեսօրին շարժվել է Վրաստան, որտեղից էլ մուտք կգործի Հայաստան։ Ընդհանուր բեռը 1742 տոննա է I95 բենզին և 956 տոննա դիզելային վառելիք։ Էկոնոմիկայի նախարար Գևորգ Պապոյանը այսօր ավելի վաղ տեղեկացրել էր, որ 2026 թվականի հունվարի 8-ի դրությամբ Ադրբեջանի տարածքով երկաթուղու միջոցով Հայաստան է մտել 8485 տոննա ռուսական հացահատիկ և 4103 տոննա ճանապարհին է, ինչպես նաև ճանապարհին է 7600 տոննա ադրբեջանական նավթամթերք, որից 6100 տոննան բենզին է, 1500 տոննան դիզելային վառելիք։ Իսկ հարևան Իրանը ցնցվում է ցույցերից, օրեցօր ավելանում է ոչ միայն ավերված շինությունների թիվը, այլև զոհերի ու վիրավորների։ Իրանի հոգևոր առաջնորդը պետական հեռուստատեսության եթերում մեղադրել է ցուցարարներին ապակառուցողական գործողությունների, ինչպես նաև Միացյալ Նահանգների ջրաղացին ջուր լցնելու համար, այս կերպ ակնարկելով, որ Իսլամական Հանրապետությունում կրքերը բորբոքվում են ԱՄՆ-ի ձեռքով։ Դեռ որքան ջուր կքաշի իրանական խմորը, զարգացման ինչ սցենարի սպասել, թեմայի շուրջ իրանագետների հետ զրուցել է Նայիրի Մուրադյանը։ 12-րդ օրն է Իրանում ցուցարարները օր ու գիշեր գրոհում են, ավերելով ու այրելով ճանապարհին հանդիպած ամեն ինչ, շենք, շինություններ, այդ թվում նաև Իսլամական հեղափոխության պահապանների կորպուսի շենքը։
Միջազգային լրատվամիջոցները տեղեկացնում են, որ Իրանում անկարգությունների բողոքի ակցիաների հետևանքով զոհվել է 45-ից ավելի ցուցարար, այդ թվում 8 անչափահաս։ Իրանում ցույցերը տարածվել են բոլոր 31 նահանգների ավելի քան 100 քաղաքներում։ Բողոքի ցույցերին զուգահեռ իշխանությունները գրեթե ամբողջությամբ արգելափակել են ինտերնետի հասանելիությունը։ Վերլուծելով լարվածությունը, իրանագետներն ասում են, որ այդ երկրում ստեղծված իրավիճակով որոշակի այլ ուժեր փորձում են շարժումը տանել երկրի ներսում ներքաղաքական կայունությունը խաթարելուն։ Կիրառվում են տարբեր տեխնոլոգիաներ, հասարակության մեջ երբեմն հանրային աջակցություն ապահովելու, երբեմն հանրության մեջ պետական ծառայողների, իրավապահ մարմինների նկատմամբ ատելությունը մեծացնելու նպատակով։ Բողոքի ցույցերի աճը Իրանում մեծացնում է ճնշումը Իրանի կառավարության եւ երկրի գերագույն հոգեվոր առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեիի վրա։ Բողոքի ակցիայի շարավիղն ավելի է ընդլայնվում, երբ Վաշինգտոնից կոչերով հանդես է գալիս Իրանի նախկին շահի որդին Ռեզա Փահլավին։ Նա իրանցիներին կոչ է արել դուրս գալ փողոց եւ միացյալ ճակատով աղաղակել իրենց պահանջների մասին։ Որպես քաղաքական առաջնորդ իր գիտելիքներով, իր պետական կառավարման գործի բացակայությամբ, գուցե նաև քաղաքագիտական գիտելիքներով, հմտություններով, նա ունակ չի համաժողովրդական մեծ իրենց համար ցանկալի հեղափոխության ինչ-որ առաջնորդ դառնալու։ Fox News հեռուստաալիքին տված հարցազրույցում ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է, թե անհրաժեշտության դեպքում ուժեղ հարված կհասցնեն Իրանի ղեկավարությանը։ Ես ասել եմ, որ եթե նրանք որևէ վատ բան անեն այդ մարդկանց նկատմամբ, մենք շատ ուժեղ կհարվածենք նրանց։ Մենք պատրաստ ենք դա անել։ Մինչև այժմ ցուցարարների շրջանում զոհերի մեծ մասը գրանցվել է հրմշտոցի հետևանքով։ Իրանի ժողովրդի զանգվածային սպանության դեպքում ԱՄՆ նախագահը կգնա նրանց օգնության։ Ես դա ասել եմ հստակ եւ պարզորոշ։ Մենք այդպես էլ կվարվենք։ Արտաքին միջամտությունը մի քանի բանտին շերտերով կարող ենք դիտարկել եւ սադրիչ եւ քարոզչական տիրույթում, որ բնակչությանը առանց այն ոչ բարվոք սոցիալ-տնտեսական վիճակում բնակչությանը տրամադրեն իշխանությունների դեմ։ Պետական հեռուստատեսությամբ Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլլա Ալի Խամենեին հայտարարել է, որ արտասահմանյան տերությունները հանցակից են Իրանում տեղի ունեցող բողոքի ցույցերին։ Խամենեին նաև կասկած է հայտնել ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփի Իրանի ժողովրդին աջակցելու մասին պնդումների վերաբերյալ։ Իրանը չի նահանջի բողոքի ցույցերի առջև, Իրանը չի հանդուրժի օտարերկրացիներին ծառայելը։ Իրանի նախագահ Մասուդ Փեզեշքյանը կոչ է արել անվտանգության ուժերին առավելագույն զսպվածություն ցուցաբերել երկրում շարունակվող ցույցերի մասնակիցների նկատմամբ։ Փեզեշքյանը հայտնել է, թե պետք է խուսափել ցանկացած բռնի գործողությունից կամ հարկադրանքից։ Նա հայտարարել է, որ պետք է ցուցաբերել առավելագույն զսպվածություն, պետք է դիմել երկխոսության, խաղաղ շփման եւ լսել Իրանի ժողովրդի պահանջները։ Նաիրի Մուրադյան, ժամը լրատվական։ Եվ որքան էլ Իրանի նախագահը հորդորում է իշխանավորներին լսել ժողովրդի պահանջները, այնուամենայնիվ իրավիճակը երկրում լարվում է եւ ոչ միայն քաղաքական կոնտեքստում։ Տնտեսական ցնցումները կարծես անխուսափելի են, իրանական արժույթը անկում է ապրում օր-օրի, ապրանքները թանկանում են ժամ առ ժամ։ Ինչ սպասել Հայաստանում այն դեպքում, երբ բազմաթիվ ապրանքներ հայ տնտեսվարողները ներկրում են հենց հարևան Իրանից։ Ինչ խնդիրների են բախվում բեռնափոխադրողները, իրադարձությունների զարգացմանը հետևում է Արմեն Աթալյանը։ Ցանկացած աշխարհաքաղաքական ցնցում իր հետևից բերում է բազմաթիվ հետևանքներ, որոնցից մեկը տնտեսականն է։ Բնականաբար խոսքը բացասական հետևանքների մասին է։ Հենց դա է սպասվում առաջիկայում իրանական իրադարձությունների ֆոնին։ Ինչ տնտեսական թելերով է կապված Հայաստանն Իրանի հետ։ Նախ, Իրանից Հայաստանը որոշակի ապրանքներ է ներկրում։ Խոսքը շինարարական, մետաղական ապրանքների, պլաստմասե արտադրանքի եւ գյուղմթերքի մասին է։ Այս պահին գործարարներն արդեն ունեն խնդիրներ հարևան պետությունից ներկրումների հետ կապված։ Ամբողջովին անորոշ վիճակ է, քանի որ ունեմ արտահանող Պարսկաստանի, որոնց հետ խոսացի քիչ առաջ ու ասեցին բեռը հասել է սահման ու սահմանից մենք չգիտենք արդեն մաքսազերծվել է, չի մաքսազերծվել, ինչ գործընթացում է, թույլատրությունը տվել է թե չէ, որովհետև ոչ ինտերնետ կա, ոչ հեռախոսակապ կա։ Կապի միջոցների բացակայությունից զատ երկրում կան որոշակի խնդիրներ լոգիստիկայի հետ, քանի որ որոշ շրջաններում տեղական կառավարման համակարգերն են խնդիրներով աշխատում։ Ավելի մեծ խնդիրների են այսօր բախվում այն գործարարները, որոնք Իրանից տարանցիկ ապրանքներ են արտահանում Ռուսաստան։ Վերջերս առանց մաքսատուրքի ԵԱՏՄ տարածք ապրանքների արտահանման հնարավորության պայմաններում շատ հայ գործարարներ սկսեցին նախագծեր իրականացնել հենց այդ ուղղությամբ։ Ռուսաստանը արտահանողները այդ բեռի վրա արդեն պետք է նշագրումներ հագցնեն
եւ այլն, որևէ ձևով չեն կարողանում կապ հաստատել բրոկերի հետ կամ թեկուզ միջնորդ ընկերության հետ, որպեսզի հասկանան ինչ փուլում է, ինչ վիճակում է գտնվում։ Մեկ այլ խնդիր է այս օրերին Իրանում ապրանքների կամ ծառայությունների դիմաց վճարումների իրականացումը։ Տեղական արժույթի փոխարժեքը դոլարի նկատմամբ փոփոխվում է ժամ առ ժամ։ Իր հերթին Իրանի կառավարությունը փորձում է զսպել տուրբուլենտությունը ֆինանսական շուկայում։ Այնտեղ մի ժամը 12-ից հետո է երևում հստակ օրվա արժույթի կուրսը ինչքան է։ Դեռ քանի որ ինտերնետ չկա, ոչինչ չկա, մենք չենք կարողանում այստեղից տեսնել, արդեն բավական արժեզրկվել էր իրանական թումանը կամ ռիալը։ Մի քանի օրվա մեջ մոտ 120-ից դարել է 140 հազար։ Իրանի Իսլամական Հանրապետությունը մինչ այսօր ուներ երկու արժույթ եւ կար շուկայական եւ պաշտոնական գին, հիմա դրանք վերածվել են եւ մեկ արժույթով են արվում գործարքները։ Իդեպ զարմանալի չէ, որ Հայաստանի սահմանակից Իրանի շրջաններում հայերի հետ գործարքների ժամանակ հաճախ որպես վճարման միջոց տեղացիները նախընտրությունը տալիս են դրամին։ Այն ավելի կանխատեսելի է, քան տեղական արժույթը։ Իրանը Հայաստանի համար նաեւ տարանցիկ երկիր է։ Հնդկաստանից արաբական պետություններից ապրանքների ներկրումը հիմնականում իրականացվում է այս ուղղությամբ, ինչը շատ ավելի մատչելի է, քան վրացական ուղղությունը։ 2024-ից Հայաստանի կառավարությունը սկսել էր բանակցություններ իրանական կողմի հետ Չաբահար նավահանգստում գործունեություն ծավալելու հարցի շուրջ։ Ներդրումային ծրագրերի մասով իհարկե շատ ավելի բացասական ազդեցություն ենք ունենալու, որտեղ այն ինչ ծրագրվում էր այս տարվա համար, օրինակ կամ առաջիկա տարիների համար, դրանք շատ ավելի սահմանափակ կլինեն, կարող է նաև սառեցվել, որովհետև լինելու են նաև պատժամիջոցներ ուղղակիորեն։ Եթե Իրանում բողոքի ցույցերը չմարեն եւ դառնան անվերահսկելի, հավանական է, որ այդ երկրով բեռնափոխադրումների ռիսկայնությունը էականորեն աճի։ Դա խնդիրներ կարող է ստեղծել ոչ միայն այդ երկրից ներկրումների, այլև տարանցիկ բեռնափոխադրումների համար։ Սա հաշվի առնելով ըստ մասնագետների Հայաստանի կառավարությունը պետք է մշակի գործողությունների պլան, վատագույն սցենարների դեպքում տնտեսական ցնցումները մեղմելու համար։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Առջևում թողարկման երկրորդ հատվածն է, կվերադառնանք րոպեներ անց։ Կիևում զոհեր վիրավորներ կան, Ուկրաինան խնդրում է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդին նիստ հրավիրել։ Թրամփը պատրաստվում է ջրից հետո նաև ցամաքային գործողություններ սկսել Մեքսիկայի դեմ։ Չեղարկվել են Երևան-Հալեբ, Երևան-Շարմ-էլ-Շեյխ եւ հակառակողություններով չվերթները։ Սիրիական բանակը ժամանակ է տվել քրդամետ ուժերին հեռանալ Հալեբից։ Քաղցկեղ ունենալը դատավճիռ չէ երեխա ունենալու համար։ Կրկին ուղիղ եթերում ենք, շարունակենք թողարկումը, այժմ միջազգային լրահոս։ Ռուսաստանի պաշտպանության նախարարությունը հաստատել է, որ հունվարի 8-ի լույս 9-ի գիշերը ռուսական ուժերը Ուկրաինայի տարածքում զանգվածային հարվածներ են հասցրել ցամաքային եւ ծովային տեղակայման բարձր ճշգրտության զենքերով, այդ թվում օրեշնիկ միջին հեռահարության հրթիռային համակարգով։ Կիևում 4 զոհ կա, 19 վիրավոր։ Ուկրաինան խնդրել է ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի շտաբ նիստ հրավիրել, հայտարարել է Ուկրաինայի արտաքին գործերի նախարար Անդրեյ Սիբիհան։ Ըստ Կրեմլի հաղորդագրության այսպես պատասխանել են Նովգորոդի մարզում Ռուսաստանի նախագահի նստավայրի վրա հարձակմանը։ Ուկրաինան սակայն հերքել է այդ մեղադրանքը։ Կիևի քաղաքապետ Վիտալի Կլիչկոն մայրաքաղաքի բնակիչներին կոչ է արել ժամանակավորապես մեկնել քաղաքից դուրս այնտեղ, որտեղ հասանելի են այլընտրանքային էլեկտրաէներգիայի եւ ջերմության աղբյուրներ։ Նա հայտարարել է, որ Կիևի բազմաբնակարան շենքերի կեսը, գրեթե 6000-ը առանց ջեռուցման են մնացել մայրաքաղաքի կարևորագույն ենթակառուցվածքներին Ռուսաստանի զանգվածային հարվածների հետևանքով։ Կլիչկոն նաև հայտնել է ջրամատակարարման խափանումների մասին եւ հավելել, որ առաջիկա օրերին կանխատեսվում են եղանակային ավելի դժվար պայմաններ։ Ժամանակն է, որ Եվրամիությունը բանակցի Ռուսաստանի հետ, սա էլ հայտարարել է Իտալիայի վարչապետ Ջորջիա Մելոնին ամենամյա համաժողովում։ Դեռ անցյալ տարվա վերջին Իտալիայի փոխվարչապետ Լիգա կուսակցության առաջնորդ Մատեո Սալվինին դեմ էր արտահայտվել Ռուսաստանի հետ հակամարտությանը եւ կոչ էր արել երկխոսություն սկսել։ Փոխվարչապետ Սալվինին Ռուսաստանի եւ Իտալիայի հարաբերություններին անդրադարձել է այնպես, ինչպես Մակրոնն է անդրադարձել Եվրոպային։ Այս դեպքում ես կարծում եմ, որ Մակրոնը ճիշտ է, ես կարծում եմ, որ ժամանակը եկել է, որ Եվրամիությունը բանակցի Ռուսաստանի հետ։
Ռուսաստանի Դաշնության Պետդումայի 4 պատգամավոր պաշտոնական հրավեր է ստացել Վաշինգտոնից հանդիպելու ԱՄՆ կոնգրեսի անդամների հետ։ Նախատեսվում է քննարկել Ուկրաինայում պատերազմը դադարեցնելու վերաբերյալ բանակցությունների ընթացքը։ Հիշեցնեմ, Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի հատուկ ներկայացուցիչ Կիրիլ Դմիտրիևը Ռուսաստանի և ԱՄՆ օրենսդիր մարմինների ներկայացուցիչների հանդիպման մասին հայտարարել էր դեռ 2025 թվականի հոկտեմբերի վերջին ԱՄՆ կատարած իր այցի ընթացքում։ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփը հայտարարել է առաջիկայում Մեքսիկային ցամաքային հարվածների մտադրության մասին։ Fox News-ին տված հարցազրույցում Թրամփը շեշտել է, որ կասեցրել են ծովով ԱՄՆ թմրանյութերի փոխադրումների 97%-ը և հիմա պատրաստվում են ցամաքային գործողություններ կարտելների դեմ, որոնց այժմ կառավարում է Մեքսիկան։ ԱՄՆ նախագահի խոսքով ամեն տարի թմրանյութերից Միացյալ Նահանգներում մահանում են 250-ից 300 հազար մարդ։ Իսրայելի օդուժը կրկին հարվածներ է հասցրել Լիբանանի մի շարք շրջաններին։ Իսրայելական բանակի պնդմամբ հարվածների թիրախում են հայտնվել իրանամետ Հեզբոլլա շարժման ռազմական օբյեկտները։ Իսրայելի կառավարության ներկայացուցիչները Reuters-ին փոխանցել են, որ ռազմական գործողությունների նոր փուլը մեկնարկել է այն պատճառով, որ Լիբանանը չի կատարում Հեզբոլլահի զինաթափման վերաբերյալ նախորդ տարի ձեռք բերված պայմանավորվածությունները։ Լիբանանի բանակը պնդում է, որ արդեն իսկ լիակատար օպերատիվ վերահսկողություն են հաստատել նախկինում Հեզբոլլահի ազդեցության գոտի համարվող շրջանների հանդեպ։ Սիրիայի պաշտպանության նախարարությունը Հալեբ ներխուժած քրդամետ ուժերին ժամանակ է տվել քաղաքից դուրս գալու համար, մինչև այդ տեղական ժամանակով ժամը 9 գործելու է հրադադարի ռեժիմը։ Զինված անձանց թույլատրվելու է կրել միայն թեթև անհատական զենք, սիրիական բանակը կապահովի նրանց անվտանգ հեռացումը և թույլ կտա մեկնել երկրի հյուսիս-արևելյան շրջաններ, ասված է Սիրիայի պաշտպանության նախարարության հայտարարության մեջ։ Այս քայլը ձեռնարկվել է ռազմական լարվածությունը դադարեցնելու, կառավարական հաստատությունների գործունեությունը վերականգնելու և իրենց տները լքած խաղաղ բնակիչների ապահով վերադարձը հեշտացնելու համար։ Երևան-Հալեբ, Երևան-Շարմ-էլ-Շեյխ այսօր նախատեսված չվերթները չեղարկվել են Զվարթնոց օդանավականից հայտնում են, որ չեղարկվել են նաև հակառակ ուղղություններով չվերթները։ Հիշեցնեմ, որ Հալեբում հունվարի 6-ին բախումներ են սկսվել քրդերի գլխավորած Սիրիայի դեմոկրատական ուժերի և սիրիական բանակի միջև, որոնք հանգեցրել են քաղաքացիական բնակչության շրջանում զոհերի և լայնածավալ նյութական վնասների։ Տեղի հայ բնակչության շրջանում բարեբախտաբար զոհեր չունենք, վնասը միայն նյութական է։ Հայաստանի գործազուրկների գրեթե կեսը շուրջ 90,000 մարդ ավելի քան 1 տարի գործ է փնտրել ու այդպես էլ չի գտել։ Ամփոփված տվյալներով գործազրկության մակարդակը 13,3%-ի է հասել ըստ ծավալուն զեկույցի, գործազուրկների քանակով ամենաբացասական վիճակագրությունը Տավուշը ունի։ Հայաստանի երիտասարդների մինչև 29 տարեկանների շրջանում գործազրկության մակարդակը նույնպես երկնիշ է 21,5%։ Աշխատաշուկայից դուրս է մնում նաև հաշմանդամություն ունեցող անձանց մեծ մասը, անցած տարի նրանց միայն 21%-ը մոտ 40,000-ն են գործ ունեցել, շուրջ 145,000 հաշմանդամություն ունեցող մարդ չի աշխատել։ Սոցիոլոգների խոսքով վիճակագրական կոմիտեի ամփոփ տարեկան զեկույցն ու նորանոր ռեկորդների մասին կառավարության խոստումները լիովին տարբեր իրավիճակների մասին են։ Աննախադեպ աճը աշխատատեղերի ոչ թե բնակչության հաշվին է, այլ միգրանտների հաշվին, որոնք որ գալիս են եւ գրանցում են տեղերը։ Եթե մեզ մոտ Հայաստանում գործազրկության քանակը չի փոխվում, այս ֆանտաստիկ չափով նոր աշխատատեղեր են, դա նշանակում է, որ միգրանտներն են գալիս, գրանցվում եւ ֆանտաստիկ քանակով աշխատատեղ է ստեղծվում, բայց տեղական բանի վրա չի ազդում։ Պետք է սովորեք նրան, դա նորմալ տնտեսական վիճակ է։ Եթե կա կամք նոր կյանքի սկիզբ դնելու, ապա ոչ մի ախտորոշում չի կարող խաթարել ձեր կյանքի պլանները։ Այսպես ժամանակակից բժշկությունը հնարավորություն է տալիս իրականացնել երազանքները, մայրանալ, առողջ սերունդ ունենալ, նույնիսկ քաղցկեղ ունենալու դեպքում, այն ամենևին էլ դատավճիռ չէ։ Մինչև այդ, ինչ ճանապարհ է անցնում բուժառուն մեր հաջորդ տեսանյութում։ 196 աստիճան ցուրտ, այստեղ հատուկ պայմաններում պահպանվում է կյանքի ամենանուրբ սկիզբը՝ էմբրիոնը։
Հնարավոր է ունենալ առողջ երեխա, երբ մարդ քաղցկեղ ունի։ Վերարտադրողական օժանդակ տեխնոլոգիաներն են այդ հնարավորությունը տալիս։ Այս բաժանմունքում ստեղծվում է էմբրիոնը, հսկվում հղիությունը, այնուհետև ծննդաբերությունը։ Բոլոր փուլերը մեկ հարկում։ Բիոլոգիական նյութը կարող է պահպանվել 20, 30 եւ նույնիսկ ավելի տարիներ։ Դա հնարավորություն է տալիս անգամ 50-55 տարեկան կնոջը ունենալ իր գենետիկ կոդով երեխա։ Կենտրոնի նպատակն է աջակցել ոչ միայն քաղցկեղով, այլև անպտղություն ունեցող կանանց ունենալ իրենց գենետիկ երեխան, ասում է մանկաբարձ գինեկոլոգը։ Այդ հուսահատությունը պետք է չունենանք։ Տեխնոլոգիաների զարգացմանը զուգընթաց պետք է ինֆորմացիան ունենան մարդիկ, որպեսզի կարողանան սառեցնել ձվաբջիջ, ձվարանային հյուսվածք, սերմնաբջիջ եւ հետո պլանավորել բուժումից հետո իրենց հղիությունը։ Հարությունյանի խոսքով վերջին տարիներին նկատվում է բնածին արատներով երեխաների ծննդաբերության աճ, ինչը ավելի կարևոր է դարձնում վերահսկվող եւ անվտանգ վերարտադրողական գործընթացը։ Կենտրոնը դիմում ոչ միայն Հայաստանից, այլև արտերկրից։ Մանկահասակ տարիքում մենք սառեցնում ենք հյուսվածքը, վերցնում ենք ձվարանից կամ ամորձուց մի փոքրիկ հյուսվածք, կատարվում է սառեցում հեղուկ ազոտի մեջ, որը կարող է պահպանվել երկար տարիներ, եւ հետագայում արդեն երբ որ բուժառուն լինում է առողջացած, կատարվում այդ նույն հյուսվածքի աուտոտրանսպլանտացիա, հյուսվածքը կարող ենք տրանսպլանտացիա կատարել կամ հենց նույն հատվածում, որտեղից որ վերցվել է, կամ եթե օրինակ հեռացվել է արդեն ձվարանները, ենթադրենք քաղցկեղը միգուցե եղել է հենց ձվարանների հատվածում կամ տարածված, այդ դեպքում տրանսպլանտացիան օրինակ կարող է կատարվել որովայնի խոռոչում, տարբեր հատվածներում։ Մինչև էմբրիոնի տեղադրումը հնարավոր է տեսնել էկրանին առանց բացելու, փակելու կամ միկրոսկոպի տակ դիտելու։ Այստեղ օգնության է հասնում արհեստական բանականությունը, ընտրելով ամենավորակյալ էմբրիոնը։ Վրաստանում ձվաբջիջը 23 տարի սառեցնելուց հետո ծնվել է առողջ երեխա։ Առողջ երեխա ունենալու համար բժիշկները խորհուրդ են տալիս ձվաբջիջը սառեցնել մինչև քաղցկեղի բուժումը սկսելը։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, ժամը լրատվական։ Այս ուսումնական տարում Հայաստանում միանգամից երկրորդ դասարան ընդգրկված երեխաների մոտ առկա են առաջին և երկրորդ դասարանների կրթական ծրագրով նախատեսված ուսումնական նյութի յուրացման դժվարություններ, հոգեբանական խնդիրներ։ Կրթական նյութը լիարժեք յուրացնելու համար երեխաներն այցելում են երկարօրյա խմբեր, հաճախում լրացուցիչ դասընթացների։ Արդյունքում երեխաները հաճախ զրկվում են իրենց տարիքին և զարգացմանը համապատասխան խաղի, հանգստի և լիարժեք ժամանցի հնարավորությունից։ Որոշ երեխաների մոտի հայտ են եկել հոգեբանական խնդիրներ, շատերը չեն կարողանում կատարել իրենց տրված հանձնարարությունները։ Աշակերտների մոտ առկա են նաև համադասարանցիների հետ շփման խնդիրներ, երեխաները իրենց զգում են մյուսներից առանձնացված, քանի որ նրանցից շատերը իրենց համադասարանցիների պես չեն կարողանում գրել և հաշվել։ Մարդու իրավունքների պաշտպանը կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարությանն առաջարկել է կարգավորել օրենսդրական դաշտը, ապահովել երեխաների համար հոգեբանական, սոցիալական, ճանաչողական միջավայր։ Արձանագրվել են այդ թվում նաև երեխաների հետ աշխատող մասնագետների հմտությունների, կարողությունների եւ երեխաների հետ աշխատանքի ընթացքում կիրառվող մեթոդաբանության հետ կապված խնդիրներ։ Պաշտպանը առաջարկել է նախարարությանը անհատական մոտեցում ցուցաբերել հանրակրթության մեջ տարիքային խմբին համապատասխան միանգամից երկրորդ դասարան ընդգրկված յուրաքանչյուր երեխայի կրթության իրավունքի կազմակերպման գործընթացը երեխայի լավագույն շահին համապատասխանեցնելու ուղղությամբ։ Եվս մեկ դադար ունենք, կվերադառնանք րոպեներանց։ Կադաստրի կոմիտեի պաշտոնյայի կոռուպցիոն առաջարկներն ու ճակատագիրը։ Մետեո աշխարհ գտնվելու ենք ակտիվ ցիկլոնի ներքո, ավելին հաջորդ թիվ։ Եվս մեկ հոբելյան ունենք, այսօր ճանաչված կինոռեժիսոր, վավերագրող, Ոսկե ծիրան կինոփառատոնի հիմնադիր նախագահ Հարություն Խաչատրյանը տոնում է 71-ամյակը։ Նա Հայաստանի ժողովրդական արտիստ է, Եվրոպական կինոակադեմիայի անդամ, Հայաստանի պետական մրցանակի Արքայազն Կլաուսի հիմնադրամի մրցանակի դափնեկիր։ Խաչատրյանի ֆիլմերը տարբեր միջազգային կինոփառատոներում բազմիցս արժանացել են մրցանակների և պարգևների, նորեջ բացելով հայկական կինոարտադրության մեջ։ Կոնդ, Սպիտակ քաղաք, Վերադարձ ավետյաց երկիր, Վավերագրողը, Սահման սրանք այն ֆիլմերն են, որոնք միջազգային ճանաչում բերեցին ոչ միայն ռեժիսորին, այլև հայկական ֆիլմարտադրությանը ցուցադրելով աշխարհի լավագույն կինոփառատոններում։ Հարություն Խաչատրյանի ֆիլմերի հետահայաց ցուցադրությունները ներկայացվել են Թբիլիսիի, Մելբուրնի, Մադրիդի, Մեխիկոյի, Իսրայելի միջազգային կինոփառատոններում,
ինչպես նաև ցուցադրվել են փառատոնային ծրագրերից դուրս Իտալիայում, Սլովենիայում եւ Փարիզում։ Արմենիա հեռուստաընկերությունը շնորհավորում է կինոռեժիսորին, մաղթելով հարուստ ստեղծագործական ուղի։ Հակակոռուպցիոն հերթական բացահայտումը այս անգամ կոռուպցիան դեպքը բացահայտվել է կադաստրի կոմիտեում։ Պաշտոնյան կադաստրային քարտեզներում կեղծ տվյալներ մուտքագրելու, հողամասերի տեղադիրքը փոխելու, ապօրինի դերք օգտագործումը օրինականացնելու նպատակով պահանջել եւ ստացել է 500-ից 700 հազար դրամ գումար։ Այս եւ օրվա այլ կարևորը հաջորդիվ մեկ տեսաշարում։ Հայաստանի հակակոռուպցիոն կոմիտեում քննված քրեական վարույթով պարզվել է, որ կադաստրի կոմիտեի պաշտոնատար անձը 2025 թվականին օգտագործելով իր ծառայողական լիազորությունները մի շարք կոռուպցիոն առաջարկներ է արել։ Նախաքննությամբ հիմնավորվել է, որ նա համայնքապատկան հողատարածքների կադաստրային քարտեզներում կեղծ տվյալներ մուտքագրելու, հողամասերի տեղադիրքերը փոխելու, դրանց նշանակությունը որպես ընդերք օգտագործման ձևակերպելու եւ համայնքային հողերում իրականացված ապօրինի հանքարդյունաբերությունը օրինականացնելու համար ընկերության սեփականատերերից մեկին առաջարկել է 500-ից 700 հազար դրամ կաշառք վճարել։ Բացի այդ, պաշտոնյան Գեղարքունիքի մարզի բնակչից 600-ից 700 հազար դրամ է պահանջել ապօրինի անշարժ գույքի կադաստրային փաստաթղթերը ձևակերպելու եւ բացասական եզրակացություն չներկայացնելու դիմաց։ Պաշտոնատար անձին եւ եւս 5 անձանց մեղադրանք է ներկայացվել։ Քրեական վարույթն ավարտվել է եւ ուղարկվել դատարան։ Երևանի քաղաքապետարանից այսօր իրազեկել են, որ մայրաքաղաքի փողոցներում եւ բակերում չստեղծված թափառող շներ կամ անկած կենդանիներ հանդիպելու դեպքում անհրաժեշտ է դիմել կենդանիների խնամքի կենտրոն կազմակերպությանը։ Անհրաժեշտ է զանգահարել 105 հեռախոսահամարով կամ գրել կազմակերպության Facebook-յան եւ Instagram-յան էջերին։ Հնարավոր է նաեւ գրանցել ահազանգը ակտիվ քաղաքացի հատակի միջոցով։ Ահազանգները ներկայացնելիս պետք է նշել հասցեն եւ տրամադրել հեռախոսահամար։ Ռոմի Պապ Լևոն 14-րդը նամակ է եղել Պոլսի հայոց պատրիարք Սահակ arczepiskopos Մաշալյանին, որում շնորհակալություն է հայտնել Ստամբուլ այցի ընթացքում Սուրբ Աստվածածին եկեղեցում ջերմ ընդունելության համար։ Նման պահերը նպաստում են մեր երկու եկեղեցիների միջև եղբայրական կապերի ամրապնդմանն ու խորացմանը, նշված է նամակում, որը հրապարակել է Պոլսի հայոց պատրիարքարանը։ Ռոմի Պապը հույս է հայտնել, որ Պոլսո հայոց պատրիարքի հետ հետագայում էլ կունենան հանդիպումներ։ Վստահեցնում եմ, որ ձեզ հիշում եմ իմ աղոթքներում, խոնարհաբար խնդրում եմ, որ դուք էլ ինձ հիշեք ձեր աղոթքներում։ Աստվածամայրը իր որդու գահի առջև թող բարեխոսի մեզ համար, գրել է Պանտիֆիկոսը։ Արցախի նախագահի պաշտոնակատար Աշոտ Դանիելյանը հրամանագիր է ստորագրել, որով գեներալ Կարեն Շաքարյանը զրկվել է Արցախի հերոս բարձրագույն կոչումից։ Հրամանագրում ասվում է, ղեկավարվելով Արցախի Հանրապետության պետական պարգևների եւ պատվավոր կոչումների մասին օրենքի 40-րդ հոդվածի 4-րդ մասով եւ հիմք ընդունելով Արցախի Հանրապետության նախագահին առընթեր պետական պարգևների եւ պատվավոր կոչումների շնորհման հարցերի քննարկման խորհրդակցական հանձնաժողովի եզրակացությունը, որոշում եմ Կարեն Շահենի Շաքարյանին զրկել Արցախի հերոս բարձրագույն կոչումից։ Սույն հրամանագիրն ուժի մեջ է մտնում ստորագրման պահից։ Համակարգը կառուցված է այնպես, որ թույլ չի տալիս հաշվիչների միջոցով ավելագրումներ անել կամ տվյալները անցնցում փոխել։ Հայաստանի էլեկտրական ցանցեր ընկերության նախկին գործադիր տնօրենն այսօր խոսել է էլեկտրաէներգիայի հաշվիչների տվյալների իբր փոփոխման իրենց ուղղված մեղադրանքների մասին։ Նա նշել է, որ հաշվիչների մեծ մասից տվյալները փոխանցվում են ավտոմատ։ Եթե բազային որևէ ավելագրում արվի, խնդիրը ֆիքսվելու է, քանի որ հաշվիչը կամ պետք է հանվի, կամ կորի, կամ ուղարկվի լաբորատորիա, որը պետական է, եւ այնտեղ տվյալները պարտադիր ստուգվելու են։ Ղազինյանը վստահ է, որ հաշվիչների տվյալների փոփոխման վերաբերյալ մերկապարանոց հայտարարություններ են արվում առանց իրական հիմքերի։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։ Եվ եղանակային կանխատեսումներ, ինչ սպասել հանգստյան օրերին, ինչպես միշտ Լիլի Հովերը կպատմի։ Բարի երեկո, եղանակի տեսության հովանավորն է Ֆերոսի ապրանքանիշը, իր հուսալի անվտանգ գերխնայող գազի կաթսաներով։ Դրանք պաշտոնապես ներկայացված են էքստերիեր խանութ սրահներում։ Ֆերոսի եղանակ ստեղծող կաթսաներ, Մետեոաշխարհ նախ Հայաստան։ Մեր երկրի մեծ մասում շաբաթը կանցնի ակտիվ ցիկլոնի ներքո, սպասվում են տեղումներ, ձյուն, Կիրակի կանխատեսվել է կայուն երկինք, ջերմաստիճանը էապես չի փոխվի։ Վաղը ցերեկը Շիրակում, Կոտայքում, Գեղարքունիքում, Արագածոտնի եւ Վայոց-Ձորի լեռնային գոտիներում կդիտվի 0-ից 3 աստիճան ցուրտ։ Վայոց-Ձորի եւ Արագածոտնի նախալեռներում կանխատեսվել է 0-ից 5 աստիճան տաքություն։ Լոռիում 3-ից 6, Տավուշում 7-ից 11 աստիճան,
Հարերատում արմավիրում կդիտվի 2-ից 5, Սյունիքի հովտային գոտիներում սպասվում է 6-ից 10, Սյունիքի նախալեռներում 4-ից 8 աստիճան։ Երևանում շաբաթը կանցնի տեղումներով, Կիրակի սպասում ենք կայուն երկինք, այս գիշեր կանխատեսվել է 0-ից 2 աստիճան ցուրտ, ցերեկը 3-ից 5 աստիճան տաքություն, երեկոյան 0-ից 2 աստիճան ցուրտ։ Հարգելի հեռուստադիտող, այսքանով ավարտված է ժամի գլխավոր թողարկումը, խաղաղ հանգստյան օրեր եմ մաղթում։